Aha, sevadacığım. Peki le uzak bıçan. Aha. Erhanel vatazgum. Սևեստղի հետ կապված ոչ մի խնդիր չկա, իրանք ամաչում են։ Չենք կարող հասկանանք ինչ են փնտրում, ինչ են ուզում, երեխան է մի քիչ վախեցած։ Դե բարձր դա պետք է ասեմ։ Էդ ովքեր են, բայց ինչի համար։ Հասել եմ ընտրեմ։ Ժամը 6-ից էստղերքը ստեղ են։ Փորփրում են ինչ որ բաներ են գտնում, չգիտեմ։ Չեմ հասկանում ինչ են ուզում։